Շատերիս համար նախընտրելի ուտեստ՝ տապակած բանջարեղեն, ավելորդ ճարպերի, առանց երկար ժամանակ խոհանոցում կորցնելու և ինչպես նաև առանց ձեթի վատ հետևանքների։ Բանջարեղենների ընտրությունը ըստ նախասիրության։ Ինձ մոտ սմբուկ է, դդում, դդմիկ և պղպեղ։ Լվանալ, չորացնել, կտրատել, որից հետո ավելացնում ենք ձեթ և խառնում կամ վրձինով քսում ենք։ Սմբուկին ավելացրել եմ ընդամենը ձեթ, դդումին և դդմիկին ավելացրել եմ ձեթ, կարմիր և սև աղացած պղպեղ։ Լավ խառնել, որպեսզի համաչափ տարածվի համեմունքները և ձեթը, տեղափոխել ջեռոցի տապակի մեջ, եփել 250 ջերմաստիճանի տակ, մինչև գեղեցիկ ոսկեգույն դառնալը, որից հետո տեղափոխում ենք ամանի մեջ և աղ ենք անում։ Արդյունքում ստանում ենք առողջ, համեղ և շատ արագ պատրաստվող ուտեստ։ Բարի ախորժակ ձեզ։ Top shelf, third little corner, smells like cheap dark roast. I wash it, dry it.